Հեղափոխությունը եղել է հանրապետական ռեժիմի համակարգի դեմ, հա, ստեղծած։ Եվ այսօր չկա այդ համակարգը իշխանության մեջ։ Հետեաբար հակահեղափոխությունը պետք է լինեն հանրապետականները։ Տրամաբանությունը սա պետք է իրենք անեն։ Կամ լավ ասենք, թե Ռոբերտ Քոչարյանը նրանց հետ, օրինակ։ Ըստ իս ունեն նրանք շանս դա անելու։ Ես կարծում եմ, որ ոչ։ Ես կարծում եմ, որ հակահեղափոխության օջախ այսօր Հայաստանում չկա։ Հանրապետական կուսակցությունը, ոչ էլ Ռոբերտ Քոչարյանը չունեն հնարավորություն վերադառնալու։ Չկա այդ հնարավորությունը։ Չկա, ասեմ, չկա այդ հնարավորությունը։ Դուրս եկեք փողոց, հարցումներ արեք, զրուցեք քաղաքացիների հետ։ Այդ հնարավորությունը ես չեմ տեսնում։ Հետեաբար նաև վտանգ չեմ տեսնում հակահեղափոխության։ Ուղղակի ես կարծում եմ, որ հեղափոխության արդյունքները պետք է շուտ կապիտալիզացնել, ունենալ նոր խորհրդարան, որտեղ արդեն իրերը իրենց անուններով կկոչվեն։ Օրինակ կլինի նորմալ իշխանական ֆրակցիա, այսինքն կառավարող մեծամասնություն, եւ կլինի ընդդիմադիր ֆրակցիա եւ ընդդիմադիր ուժ։ Այսօր այս խորհրդարանում, ինչպես տեսնում եք, չկա ընդդիմադիր ուժ։ Ինչու՞, որովհետեւ ընդդիմադիր ուժը պետք է լինի հանրապետական, է, իսկ ընդդիմադիր ուժը դա ժողովրդի վստահությունը վայելող ուժ է։ Հիմա մենք չգիտենք հանրապետականը ժողովրդի վստահությունը վայելող է որպես ընդդիմություն, թե ոչ։ Դա կարող ենք իմանալ միայն ընտրությունների միջոցով։ Ինչև չլինի ընտրություններ, մենք այս անորոշ վիճակից չենք ազատվելու։